մասը, որ իրար լավ լսենք, այն ծայրամասերից եկեք խտացեք։ Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, ողջունում եմ բոլորիդ։ Ցանկանում եմ խոսել 3 հարցի շուրջ, որոնք ըստ էության փոխկապակցված են։ Առաջինը վերաբերում է Ռուսաստան-Հայաստան պատմականորեն ձևավորված հարաբերությունների, երկրորդում խոսքը կգնա հայաստանյան քաղաքական դաշտում գոյություն ունեցող սուբյեկտների մասին, իսկ երրորդում կանդրադառնանք ազգային ժողովրդավարական բևեռի պատմական առաքելությանը։ Այսպիսով, Ռուսաստան-Հայաստան, եթե կարճ անդրադարձ կատարենք հայ ժողովրդի պատմությանը, ապա կփաստենք, որ թեև իր հազարամյակների պատմության ընթացքում Հայաստանը ժամանակ առ ժամանակ եղել է օտար տերությունների տիրապետության ներքո, այդուամենայնիվ նա շարունակում էր ապրել իր բնորան հայկական լեռնաշխարհում։ Ամեն ինչ փոխվեց եւ գլխի վարշուր եկավ, երբ 200 տարի առաջ տարածաշրջան մուտք գործեց Ռուսաստանը։ Հայերին թվում էր, որ ուղղափառ քրիստոնեություն դավանող երկրի տարածաշրջան գալով իրենք կարող են ձերբազատվել իսլամադավան պետությունների տիրապետությունից եւ ձեռք բերել ազատություն եւ անկախություն։ Այդ իսկ պատճառով հայությունն անմնացորդ նվիրվեց եւ իր ողջ կարողությամբ երկար տարիներ զինված աջակցություն ցուցաբերեց ռուսական կայսրությանը նրա կողմից վարվող բազմաթիվ պատերազմներում։ Անպետական հայությունը չէր ընկալում, որ Ռուսաստանը գալիս է ոչ թե փրկելու, այլ հակառակը, նպատակ ուներ իր հերթին նվաճելու Հայաստանը եւ ստրկացնելու այդտեղ ապրող հայ ժողովրդին։ Ցավոք դարերով ձևավորված այդ կործանիչ մտայնությունը դեռևս չի կորցրել իր ազդեցությունը նաև մեր օրերում։ Անմնացորդ ռուսասիրությունը ել ավելի բարդացրեց արդեն իսկ լարված հայ-թուրքական հարաբերությունները։ Օսմանյան կայսրության պարագլուխների համար ակնհայտ էր, որ հայերը մշտապես լինելու են ռուսների կողմից եւ օգտվելով առաջին համաշխարհային պատերազմի խառնաշփոթի պատեհ առիթից եւ իշխանության ղեկին գտնվող երեք թուրքերը ցեղասպանության ենթարկեցին հայությանը, իսկ ողջ մնացածները հայրենազրկվեցին։ Ռուսաստանը մատը մատին չխփեց, որպեսզի փրկի իրեն այդքան նվիրված, եւ ըստ էության հենց այդ իսկ պատճառով էլ նման աղետի արժանացած հայ ժողովրդին։ Այդուհանդերձ այն բանից հետո, երբ իր նախկին խնդիրներով տարված Ռուսաստանը լքեց հարավային Կովկասը, մեր նախնիներին հաջողվեց սոսկալի աղետից 3 տարի անց 1918 թվականին իր ոգու եւ հզոր բազկի շնորհիվ ստեղծել անկախ Հայաստան 10,000 քառակուսի մետր տարածքի վրա, որը 2 տարի անց արդեն զբաղեցնում էր 60,000 քառակուսի կիլոմետր, որն էլ Վիլսոնյան իրավաճառ վճռի հիման վրա պետք է ունենալ արդեն 160,000 քառակուսի մետր տարածք դեպի ծով ելքով։ Սակայն Ռուսաստանին հրզոր Հայաստան պետք չէր, դա հավելյալ բարդություններ կառաջացներ նրա հարավ-կովկասյան քաղաքականության համար, եւ նա դաշնակցելով թուրքերի հետ բացահայտ ագրեսիա իրականացրեց եւ 1921 թվականին բաժանեց Հայաստանը իր, Թուրքիայի եւ հենց իր կողմից ստեղծված Ադրբեջանի միջև, ինչի հետևանքով արևմտյան Հայաստանից բացի հայաթափվեց նաեւ Կարսը, Սուրմարլուի գավառը, Նախիջևանը։ Ռուսաստանը կրկին անգամ հեռացավ տարածաշրջանից անցած դարի վերջին, ինչի արդյունքում մենք մենակ մնալով ադրբեջանցի կոչվող ցեղի հետ արյան գնով վերադարձրեցինք մեր Արցախը, սակայն Ռուսաստանը շատ չանցած նորից վերադարձավ։ 3. Հենց մեր աչքի առաջ
Կրեմլի անմիջական Լավրովի պլան կոչվող ծրագրով մեզանից նորից խլեց Արցախը, իսկ այսօր այն արդեն հայաթափվում է։ Եթե հայ ժողովուրդը ուշքի չգա, չարթնանա խորը թմբիրից, ապա հերթը Սյունիքինն է լինելու, որից հետո Հայաստանն այլևս գոյություն ունենալ չի կարող։ Եվ սա մեր ողերիմ դաշնակից Ռուսաստանի ընդամենը 200 տարվա Հայաստանին տիրապետելու ընթացքում է տեղի ունենում։ Ռուսաստանը հայերից արդեն ստացել է այն ամենը, ինչ հնարավոր էր, քամել է ամբողջովին։ Եթե թույլ տանք, չընդդիմանանք, ապա Սյունիքը կլինի վերջին կաթիլը, ու Հայաստանից այլևս ոչինչ չի մնա, ու Կրեմլը մեզ պարզապես դեն կնետի։ Անդրադառնամ երկրորդ հարցին, որը որ կուզեի բարձրաձայնել այսօր։ Կրեմլի այս հայատյաց ծրագրի սպասարկողներն են ներկա ապիկար ու ծախի իշխանությունները մեկ։ Նախկին հանցավոր ու ապազգային իշխանություններն իրենց տարբեր թևերով, այդ թվում ներկայիս ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցություններով հանդերձ երկու։ Նորաթող բազմաթիվ կուսակցությունները, որոնց միակ նպատակը կարծեք թե ժողովրդին մոլորեցնելն է երեք։ Իրենց ազգային ուժեր համարող, սակայն միայն ազգային ժողովրդավարական բևեռին թիրախավորները 4։ Ուզենք թե չուզենք, ցավոք, ստացվում է այնպես, որ միայն ազգային ժողովրդավարական բևեռն է, որ ձգտում է պետության ապագաղութացմանը և ինքնիշխանության հաստատմանը ու միայնակ է։ Դատապարտում է մինչ այժմ գործող Լենին-Քեմալ պայմանագիրը, բողոքի ցույցեր է անում դրա վերաբերյալ ու միայնակ է։ Միայն ԱԺՊ-ն է բողոքում մեզ կործանման հասցրած երկրի արտգործնախարար Լավրովի այցի դեմ ու միայնակ է։ ԱԺՊ-ն փորձում է արտաքին դաշնակիցների հետ հարաբերվել, որոնց շահերը համընկնում են մեր ձգտումների հետ, որոնց միջոցով հնարավորություն կընձեռնվի խափանել Հայաստանի կործանումը ու միայնակը։ Ազգային ժողովրդավարական բևեռը սթափության կոչ է անում, նախազգուշացնում է, որ Կրեմլի կողմից բեմականացված արտահերթ ընտրություններ կոչվող այս ֆարսը միայն բարդացնելու է երկրում տիրող իրավիճակը ու միայնակ է։ Նկարագրված այս երկու իրողությունները գալիս են ապացուցելու այն հանգամանքը, որ ազգային ժողովրդավարական բևեռը միակ ուժն է, որն իրոք ազգային է, սկզբունքային է և պետականամետ։ Մենք հասկանում ենք, որ Հայաստանը հայտնվել է ռուս-թուրք-ադրբեջանական ակցիայի մեջ ու միակ փրկությունը ազգային ազատագրական պայքարն է լինելու։ Սակայն դա չի նշանակում, որ մենք հիշատակված երկրների դեմ պատերազմ վարելու կոչ ենք անում, ամենևին ոչ, պատերազմի կարիք բացարձակապես չկա, ուղղակի հարկավոր է, որպեսզի հայ հասարակությունը նախ ճիշտ ընկալի ստեղծված իրավիճակը, հասկանա, որ Կրեմլը շարունակում է վարել հստակ հակահայկական քաղաքականություն, ինչի հավելյալ ապացույցը դարձավ նաև արմատներով հայ, սակայն մեր ազգի բացահայտ թշնամի Լավրովի երևանյան անցանկալի այցի լկտի դիրքորոշումների բարձրաձայնումները։ Մենք պետք է չխաբվենք Կրեմլի կողմից մեզ հասցեագրած կեղծ բարեկամական խոսքերով։ Պարտավոր ենք պարզապես ընդդիմանալ նրա ցանկություններին։ Հավատացեք, այդ դեպքում այլևս Կրեմլի համար անհնար կլինի իրականացնել մեզ կործանման տանող իր ծրագրերը։ Ազգային ժողովրդավարական բևեռը ստանձնում է այդ դիմադրության պայքարում առաջնորդողի դերը։ Բացարձակապես էական չէ, որ այժմ կանգնած ենք արտահերթ ընտրություններ կոչվող ու պարտադրված օրակարգի նախաշեմին։ Մենք, սիրելի հայրենակիցներ, միասին կորոշենք մեր հետագա անելիքները։ Առաջ կմղենք մեր սեփական ազգային օրակարգը, անկախ ամեն ինչից, անկախ ժամանակից։ Մենք մեկ միասնություն ենք ու մեզ հաղթելն անհնար է։ Հայ ժողովուրդը միայնակ չէ, նա ունի իրական հզոր դաշնակիցներ, որոնք մեր դիմադրությանը աջակցելու են և թույլ չեն տալու, որպեսզի մեզ դուրս մղեն մարդկության ապագա պատմությունից։ Մենք հաստատակամ ենք, մենք չենք նահանջելու, մենք ընկալում ենք, որ պատմական առաքելություն ունենք կատարելու։
ու չկասկածեք, մենք միասին կերտելու ենք ազատ եւ անկախ Հայաստանը։ Ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան։ Երկու օր առաջ